ستیویسه غیمه با سایتو تان کوچه شید هم دنیمت خواری ایرتا رومیل سلب شید و اومیگا داوید آنید هم دنیمت خواری ایرا خوبید مامو گارشی زیر آری کچی رومیلیس خوالیندلی دغیه سکاتولوسی خوالیندلی دغیه هم سوپلیس دایسیس کچی رومیلیس بیزینا ایوانی شمیتان میتانس իմ սիստորես ռաուջես ամ սոպերս, ռաուջես իմ սոպերս, ռաուջես ամոջախս, իմոջախս, ամաց խոլապես գուլիտ մի իտանց դա, դարձոնել ուրվի զանդեպոտետոր, բիզի նայովանի շվիրի ջերետի դա ամ սոպերսիս խոլապերս գաղակետեպս, Հուրցլեպ էր ունեպիս դարձեպա, այս այն իմդենատ ուսունդի սոյովի արիան, չերեպ այս գամոյիկնոն սխա ռաղացրեպիս միզար, ռոգորիկեն էպեն, չեմ ձեկ արգատ մոգեղսելեպատ. Չարդավ դամ տելիվիզոր չիմ, ուղադապերի կարգատը գամող եմ մացիոր շիարապերան մակար։ Հաջան սիտղովի մախսետեղա բաղթրոնիտա դղես վինց իմաս արգաղակետեպց, հած կեղանածը սակարտոլոս չիրդեղա, իս արիս իմ կուդարի ադամիանի, կուդարի ուգրջունովի կացի ուստազարել ես իմ կուդարզետա միտրովի սիսոցխլ Սազարելի է դատգոմա ուգրծունովելովիս գզազետա։ Այն ուգրծունովելովիս գզազեմ ինձ դգաս, դես խրելամ, խրելամ վեցադոտրով կատմովի պարոնց այամ հել սեպսել։ Քարտուլիվո սակարտուլոշի պիրոլիշի գայմունդա չյենի գասակետեմ էլի, արգավակետեմ, իկ չյենի ոմախիանի շեծատել, իկ բակախեպիս խեխինսը շեգոցվել բայմ չավովշիմ, զավրից էրելեպշի ռոամ համբոց, բրզենի իլի է, տա իմ դոնեզ է դավրջևիտ, խիտի է չատեղիլի խալխով, ատի պրոց